Ucrainei Horoștarana istoria răcină în terțman, pantunele sa manadruțan bare pohumă vor orienta drume, ișhanuțan apache într-onat sunt ierkrum. Lăsunerii intațcum gheregun radai și închimot sa manadruțan heraparacum, avacvele nicani harur armatacan în dima dijnești, terenul nețel bohoche acțaner vor încvera cele în arunali bahumneri. Armatacan în dima did activistii netați martacan nărnaki paitunit spanvele arnavaz în megzin țaraioh. Vânasvați cnere în stațel, șencă pașpanoh azgain gvardei, e vosticanacan jocati mod harur zințaraiohner. Այդ նռնակի պայթյունից, շշերից, փայտերից եւ փոքրիկ պայթուցիկներից տուժել են նաեւ մեծ թվով ցուցարարներ։ Ըստ Կիևի ոստիկանության հաղորդագրության, մարտական նռնակը նետած անձը ձերբակալվել է եւ այս պահին ցուցմունքներ է տալիս։ Բերմանը ենթարկվել արմատական եւս 3 տասնյակ ցուցարարներ։ Թեժ մտնելորդ էր նաև բունխորհրդարանում, որտեղ ռադիկալ կուսակցությունից և սվոբոդայից ընտրված պատգամավորները արգելափակել են ամբիոնը, իսկ այդ մարտավարությունը խափանելու համար նրանց հետ կռվի մեջ են ներքաշվել Պետրո Պորոշենկոյի դաշինքը ներկայացնող օրենսդիրները։ Գերագույն ռադայի փոխոսնակ նախագծի աջակից Անդրի Պարուբին խորհրդարանում ասել է, որ անհրաժեշտ է պատասխանատվություն դրսևորել և կանխել պառակտումը։ Меняла нашу країну. Ըստ բարեփոխման օրինագծի, պետք է ընդունվի օրենք, որը կարգավորելու է Դոնեցկի եւ Լուգանսկի ինքնակառավարման յուրահատկությունները։ Արմատական ընդդիմության համոզմամբ բարեփոխումները սպառնում են Ուկրաինայի ինքնիշխանությանը եւ անկախությանը։ Ցուցարար Իվան Կիրիչենկոն հայտարարել է, թե բարեփոխման արդյունքում Ռուսաստանի հետ սահմանը բաց կմնա, Ուկրաինան ստիպված կլինի վերակառուցել եւ զարգացնել Վլադիմիր Պուտինի եւ անջատականների գործողությունների հետևանքով ավերված Դոնբասը։ Ես հարց ունեմ, ինչու կենտրոնի արևմուտքի եւ արևելքի երիտասարդ հայրենասերները պետք է կերակրեն Դոնբասի անջատականներին, ասել է ցուցարարը։ Նախագահ Պետրո Պորոշենկոն արևմտյան երկրների ճնշումների արդյունքում է այս տարվա հուլիսի 15-ին գերագույն ռադա ներկայացրել սահմանադրության բարեփոխման նախագիծը, որը նախատեսում է արևելյան Ուկրաինայի ռուսալեզու շրջանների համար ինքնավարության որոշակի աստիճան։ Արևմուտքը ամիսներ շարունակ Կիևին հիշեցրել է, որ ինքնավարության Ռույթը ներառված է Մինսկում փետրվարին կնքված համաձայնագրում։ Հաջորդ միստում օրինագիծը ընդունելու համար նախագահ Պորոշենկոյի աջակիցներին անհրաժեշտ է առնվազն 300 քվե։ Այսօր երեկոյան Պորոշենկոն մտադիր է հատուկ ուղերձով դիմել ժողովրդին։